տարի։ Այսօր պատրաստելու եմ շատ համեղ, տոնական, գեղեցիկ տորտ։ Պատրաստման համար հարկավոր է պատրաստի շերտավոր խմոր առանց դրոշի։ Միջուկի համար հարկավոր է արմավ, նույնիսկ խուրմա, ընկույս, գիլասի մուրաբայի հատիկներ։ Կրեմի համար հարկավոր է 400 միլիգրամ կաթ, 150 գրամ շաքարավազ, 3 ճաշի գդալ ալյուր, 350 գրամ կարագ, 1 տուփ խտացրած կաթ, մոտ 370 գրամ և վանիլ։ Նախ պատրաստում եմ կրեմը, կացայի մեջ լցնում եմ շաքարավազը և ալյուրը։ Ավելացնում եմ նաև վանիլինը և լավ խառնում եմ։ Ավելացնում եմ կաթը, լավ խառնում եմ և տեղափոխում եմ կրակին։ Կրակը մարմանդ եմ անում և խառնում եմ այնքան, մինչև պնդանա։ Ահա, սկսել է պնդանալ, հնարավորինս պինդ եմ անելու, քանի որ այս մասային դեռ պետք է խառնեմ խտացրած կաթը։ Ահա, հարգելիներս, բավականին պնդացել է, երևի իմ խառնելուց էլ արդեն նկատվում է, թե ինչ պինդ է, արդեն դժվարությամբ է խառնվում։ Եվս մի քանի րոպե այսպես կխառնեմ և կրակը կանջատեմ։ Ահա, այսպիսի պինդ կրեմ է ստացվում։ Երեսը այսպես ծածկում եմ, որպեսի չչորանա և թողնում եմ սառի։ Ահա, կրեմը սառել է։ Լցնում եմ հարմար տարայի մեջ, որպեսի հետո հարեմ։ Տեսեք ինչ պինդ մասսա է ստացվում։ Այ այսպիսին պետք է լինի, որպեսի հետո ավելացնենք խտացրած կաթը, կրեմը շատ չջրիկանա։ Վրան ավելացնում եմ նաև կաթը։ Եվ հարիչով հարում եմ։ Այ այսպիսի համասեր զանգված է ստացվում։ Սա դնում եմ մի կողմ։ Առանձին տարայի մեջ հարում եմ կարակը, մինչև լավ սպիտակի։ Կարակը պետք է լինի սենյակային ջերմաստիճանի փափուկ կարակ։ Ահա, լավ հարելուց հետո մաս-մաս ավելացնում եմ խտացրած կաթի և եփովի կրեմի խառնուրդը և լավ նորից հարում եմ։ Ահա այսպիսի նուրբ փափուկ թեթև կրեմ է ստացվում։ Դե ինչ, պատրաստում եմ շերտերը, խոհանոցային գորգը պատում եմ ալյուրով և պետք է բացեմ խմորը։ Խմորը բացելուց հետո վրան այսպես տեղավորում եմ խուրման, ընկույզը և գիլասի հատիկները։
Եվ այսպես փաթաթում են։ Կտրում եմ։ Եվ նույն ձևով շարունակում եմ պատրաստել։ Կապակի մեջ տեղավորեցի յուղաթուղթ և պատեցի բուսայուղով։ Հիմա մեր պատրաստի խմորը պետք է զգուշությամբ այսպես տեղավորեմ կապակի մեջ, այսպիսի տարբերակով։ Ուշադիր ենք լինում, որպեսի այս ծայրի հատվածները անպայման կպնեն իրար, այսպես լավ սեղմում ենք և նորից շարունակում ենք նույն ձևով տեղավորել խմորը։ Ահա, խմորը այսպես տեղավորելուց հետո տեղափոխում եմ ջեռոց, պետք է թխել 180-ից 200 աստիճան տաքացված ջեռոցում։ Ասեմ, որ ձևամանի սիամետրը 25 սանտիմետր է։ Ահա այսպիսի 3 գեղեցիկ շերտեր ստացվեցին, հիմա կթողեմ լավ կսառի, այնուհետև կկրեմապատեմ։ Կրեմը աչքաչափով բաժանում եմ 3 մասի և հավաքում եմ շերտերը։ Ահա, տորթը հավաքելուց հետո պետք է պատեմ շոկոլադով, շոկոլադը սովորական հալեցրել եմ միկրոալիքային վառարանում, հիմա մի փոքր կաթք ավելացնեմ, ես գլազուրը շոկոլադով այսպես եմ պատրաստում, տեսեք, այսպես լավ խառնում եմ, այսպիսի, տեսեք, սկզբից բզորնում է, բայց վախենալ պետք չէ, շարունակում ենք այսպես խառնել, ահա, նորից վերականգնվում է։ Ավելացնում ենք այնքան կաթ, մինչև ստանանք մեր ցանկացած խտությամբ գլազուրը։ Դե ինչ, ինձ մնում է գլազուրով ձևավորել տորթը։ Մի փոքր կոկոսի փաթիլով կձևավորեմ և վերջ։ Ահա և վերջ, 1-2 ժամ կթողնեմ սենյակային ջերմաստիճանում, այնուհետև կտեղափոխեմ սառնարան և մի քանի ժամ պետք է մնա սառնարանում, այնուհետև կկտրենք։
Դե ինձ սիրելի հետևորդներ, տորթը պատրաստ է, կարծում եմ համամի տեկինց հետ, որ շատ գեղեցիկ է ստացվել, միևնույն ժամանակ շատ համեղ է և տոնական, առջևում տոներն են, այնպես որ դուք էլ կարող եք պատրաստել և վայելել, իսկ ես ձեզ ասում եմ ցտեսություն, մինչ նոր հանդիպում, հա, չմոռանամ ասել, անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, և սեղմեք զանգակ կոճակը, որպեսի բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը ևս։